Երեք նամակ Բելլայից հեռուստասերիալում Գոշը դուրս է թափում իր միջի բացասական էներգիան, երբ վերադառնում է տուն ու հայտնաբերում, որ Բելլան տանը չէ։ Նելին էլ շատ հանգիստ ձայնով ասում է, որ մտածում էր, թե իրենք միասին են, քանի որ Գոշի դուրս գալուց անմիջապես հետո նրան հետևեց նաև Բելլան։ Գոշը գազազած դուրս է գալիս տանից և սկսում փնտրել Բելլային։ Իսկ Բելլան որքան էլ տարօրինակ լինի բոլորի և այդ թվում Բելլայի համար, Ռիպայի հետ է։ Հիմա միակ մարդը, ով ամբողջ պատմությունը գիտի և Բելլային ոչ մի բանում չի մեղադրում, դա Ռիպան է։ Նա հոգեպես շատ է օգնում Բելլային այս դժվարին պահին։ Իսկ առավոտյան Բելլան վերադառնում է իր հայրական տուն ու դարպասի դիմաց հանդիպում Գոշին։ Վերջինս զայրացած գոռում է Բելլայի վրա և քաշքշում նրան։ Ասում է, որ եթե հանկարծ իմանա, որ նա հանդիպել է Արթուրի հետ, ապա կսպանի Արթուրին։ Բելլան շատ վախեցած է, շփոթված։ Խեղճ աղջիկը նույնիսկ չի հասցնում ձայն հանել ու բացատրել, թե որտեղ է եղել։ Այնինչ հիմա Բելլան այնպիսի հոգեվիճակում է, որ ոչ ոքի չի ցանկանում ոչ տեսնել, ոչ էլ լսել, ոչ Գոշին, ոչ էլ առավել ևս Արթուրին։ Սակայն ճակատագրի հեգնանքով հենց այն պահին, երբ Գոշը տղամարդուն ոչ վայել է պահում իրեն ու գոռում Բելլայի վրա ու քաշքշում, այդ պահին Արթուրը գալիս է Բելլայի հետ խոսելու, սակայն նա այս անգամ էլ է ուշանում։ Չէ՞ որ գիշերը Ռիպան զանգել էր Արթուրին և կանչել, որ գար ու Բելլայի կողքին լիներ այս պահին դժվար։ Սակայն Արթուրը չեկավ և միայն առավոտյան որոշեց գալ, հասկանալու համար, թե ինչու է Բելլան փախել տանից։ Արթուրը այն ամենի ականատեսն է դառնում, թե ինչպես է Գոշը վերաբերվում Բելլային։ Նա մոտենում է ու սկսում հարցեր պարսել Գոշի հետ, սակայն հիմա Գոշը այնպիսի անկառավարելի վիճակում է, որ անիմաստ է նրա հետ խոսելը և որևէ բան բացատրելը։ Եվ շուտով հանգամանքների բերումով այնպես է ստացվելու, որ Բելլան թողնելու է ու հեռանա, թողնելով երեք նամակ։ Իսկ թե երբ կվերադառնա ու ինչը կստիպի նրան վերադառնալ, կիմանանք առաջիկա ամիսների ընթացքում։ Հարգելի հետևորդներ, արդյոք արդարացված է Գոշի պահվածքը Բելլայի հանդեպ։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում։